հարձակագնի սահմանման իրավասությունը հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովին է, ով իրականացնում է դա կամ ինքնուրույն նախաձեռնելով նման վարույթ, կամ ստանալով դիմում համապատասխան օպերատորից։ Բայց հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովից ասում են վավերացված համաձայնագիրը իրենք չունեն։ Ո՞վ է դրամադրել, ինչու՞ կառավարությունը չի դրամադրում։ Այս պահին ինձ հայտնի չի նման դիմումի կամ ինքնուրույն վարույթի առկայություն։ Ինչ վերաբերում է համաձայնագրին, այդ համաձայնագրի տրամադրումը իրենց պետք է նաև ներկայացնի հենց օպերատորը, եթե ցանկանում է վերանայում իրականացնել, կամ սեփական վարույթով, երբ որ համաձայնագիրը ուժի մեջ կմտնի։ Սա է ամբողջ մեխանիզմը։ Համաձայնագիրը ուժի մեջ չի մտա ստորագրման պահին։ Ես տեղյակ չեմ։ Բայց Հովիկ Աբրամյանը հայտարարեց, որ համաձայնագիրը ուժի մեջ է մտել, հետևաբար սահմանին իջել է ապրիլի 1-ից ընդվորում, ոչ թե 7-ից։ Մենք ավելի ճիշտ օպերատորը, հա, տվյալ դեպքում Gazprom Armenia, գնելով սահմանի վրա առաջանում է պարտավորություն ընդամենը հարկային եւ հարկային մուծումների տեսակետից, հա, այլ դեպքերում եւ քանի որ որպես եվրասիական տնտեսական միություն այդ շրջանակներում մաքսային հարաբերությունների հարցում կարող է լինել, այլ դեպքերում Gazprom Armenia-ն իշխանով է գնում եւ իշխանով է իրացնում, սա շղթա է, որին պետք է անդրադարձ կատարի հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը, ինչպես նշեցի, երկու հնարավոր մեխանիզմների միջոցով։ Հա, պարոն, ես հիմա ով չի կատարում իր գործառույթը նորմալ։ Ես դժվարանում եմ հիմա ասել։ Ես դժվարանում եմ հիմա ասել, քանի որ դա իմ իրավասությունների ներքո չի։ Սա է ամբողջ խնդիրը։ Պարոն Մինասյան, նախորդ չափածան հարցում անորոշություն է, չէ՞, Գազիգինը անորոշ է։ Քանի դեռ Գազիգինը ոչ, քանի դեռ Գազիգինը փոփոխված չի, նշանակում է անորոշություն չկա։ Այն գինն է, որը որ այսօր գործում է։ Ինչ անորոշության մասին է խոսքը։ Այն որ Գազիգինը իջնելը միանշանակ մեր տնտեսությանը ձեռնտու է, բոլորը դեք համոզված դրան։ Բայց դա չի նշանակում, որ անորոշություն կա, անորոշություն չկա։